Գորիսում Գալստյան 22 հասցեում բացվեց Թուֆենկյան բարեգործական հիմնադրամի Սյունիքի մասնաճյուղը։ Ներկաներն ափսոսանքով են նշում, սա Արցախի կորսված գրասենյակին պիտի փոխարինի, պիտի լուծի թե Սյունիքի բնակավայրերում հանգրվանած արցախցիների, թե նույն վայրերում ապրող գյուղացիների բազմաթիվ խնդիրների մի մասը։ Մեր աշխատանքները կենտրոնացած էր երկար ժամանակ Արցախի մեջ, մոտ 20 տարի հոն էինք, թշպախտապար 23 թվականին, երբ որ ժողովուրդը արտահանվեցան, մենք էլ մեր գրծածից չափ ունենք, որ օգնենք այդ ժողովուրդը։ Մենք, ինչպես որ հավանաբար գիտեք, շատ մշահառուներ ունեինք, շատ մծրակիրներ ունեինք, որ թշպախտապար բոլորն էլ փակվեցան։ Ներկայիս մենք կփորձենք մեր ժողովուրդին օգնել, որ դեղավորվին, այսինքն տեղահանված բռնի տեղահանված արցախցիներուն, մանավանդ գյուղացիները, կուզենք իրենց տեղավորել գյուղերուն մեջ, որ իրենց կյանքը նորեն ընթացքի մեջ կգնան բերել, բայց ծանոթ տեղը։ Մենք որոշած ենք աս շրջան, Գորիսի շուրջ, Բանդաթևի մեջ եւ այլն, որ իրենց փարփարը, իրենց խոանոցը, իրենց սովորությունները ծանոթը լան իրենց։ Մի քանի ամիս է, ինչ Թուֆենկյան հիմնադրամը բարեգործական ծրագրեր է իրականացնում Սյունիքում։ Հիմնադրամին համար Սյունիքը ամենակարևոր մարզերից մեկն է, վայրերից մեկն է, եւ մենք հավատում ենք, որ պիտի աշխատենք, որպեսզի Սյունիքը հզորացնենք, ժողովուրդը բահենք Սյունիքի մեջ եւ բահենք արժանապատիվ աշխատանքով եւ զարգացման հնարավորություններով։ Եվ այդ պատճառով է, որ մենք Սյունիքի մեջ այս տարբեր նախաձեռնություններն է որ գնենք գրտական ոլորտի մեջ, դնդեսական ոլորտի մեջ, անասնաբահական, անասնապուծական ոլորտի մեջ, դնդեսական զարգացման որոշ ծրագիրներ, տուրիստական զարգացման ծրագիրներ, բնականաբար ինֆրաստրուկտուրայի ճյուղի խոհակներ, ճանապարհաշինություն, տբրոսի շինություն, մանկաբարձերի շինություն, դնդեսական զարգացման տարբեր ծրագիրներ, այդ պատճառով որ մենք հոսենք։ Սյունիքի մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը հիմնադրամի և ընդհանրապես բարեգործական կազմակերպությունների գործունեությունը մարզում կարևոր է համարում։ Կրթության մասով ունենք համագործակցության մեկ ծրագիր, որի շրջանակներում դպրոցի մարզի բոլոր դպրոցները ստացել են լաբորատորիաներ։ Ինչ վերաբերվում է բարեգործական հիմնադրամի այն գործնայությանը, որ ապահովելու է սոցիալ-տնտեսական ուղղությունը, բնականաբար արցախցիները, երբ որ ստանում են պետական աջակցություն և հիմնադրամների կողմից էլ ստանում են նմանատիպ աջակցություն, որը ներկայացրեց հիմնադրամը, հույսով եմ, որ կլուծի այն խնդիրները, որոնք այս պահին ունեն արցախցիները։ Գրասենյակը ղեկավարելու է Արցախի մասնաճյուղի բազմամյա տնօրենը, արդեն արվածի կողքին մեծ ծրագրեր են հիմնականում Սվարանցի հետ կապված։ Հիմնադրամում մտադիր են նոր շունչ հաղորդել գյուղին։ Սվարանցի բուն ապրողները պետք է իրանք էլ զգան իրաց առօրյային փոփոխություն։ Ասենք այս 20 տոնը սարքեցինք արցախցիների համար, բայց իրանք պետք է զգան այդ տարբերությունը։ Ասենք մենք գյուղում նախատեսում ենք հին վարչական շենքը վերանորոգենք, ինչ որ մի մասը մանկապարտ է սարքենք, մի մասը ուրիշ բան սարքենք, բուժկետ վերանորոգենք, բուժկետ կահավորենք, հա, գյուղի համար մեծ նշանակ, խաղահարապարակ սարքենք երեխաների համար։ Սենց խնդիրները կա, որ պետք է անի, ջրագծի պրոբլեմ ունեն, տեխնիկայի պրոբլեմ ունեն, այս հարցերը մենք ուզում ենք էտապ-էտապ կարողանանք օգնազրնենք։ Տաթև համայնքի ղեկավարն այսպիսի լայնամասշտաբ ծրագիրը երբեմնի բազմամարդ գյուղը վերակենդանացնելու ամենահաջող նախաձեռնությունն է համարում, խոսում արդեն արվածից։ Այն աշխատանքները, որ արել են նորից էլի Թուֆենկյանը, ուրեմն սոցհարցումների շնորհիվ իրենք ամեն մի բնակիչին, իհարկե արցախցուն, 500 հազարականներով օգնել են, որպեսզի անասուններ առնեն իր ցանկությամբ, կարա խոշոր լինի, կարա մանը եղջերավոր լինի։ Հիմա մարդիկ այդ գործընթացը սկսել են, շատ շատերը գնել են արդեն, ու էդ էլ է, ինչ որ մի հատ աշխատանք, որ պետք է կատարեն։ Ոչ թե ես հույս ունեմ, այլ համոզված եմ, որ այս ծրագիրը արդեն ընթացքի մեջ է, անպայման իրագործվելու։ Սվարանցում 20 նոր տուն կառուցելու ծրագրի պատասխանատուների խոսքով 1.5 տարի անց Սյունիքի մեծ տարածք, բայց քիչ բնակչություն ունեցող այդ բնակավայրը տարբերվելու է իր բարեկեցությամբ և դառնալու գյուղում արժանապատիվ ապրելու վարակիչ օրինակ։